Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործի շրջանակում Հաագայի դատարանը հրապարակեց որոշումը, որը ներկայացնում ենք հակիրճ։ Դեկտեմբերի 12-ից կապը Լաչինի միջանցքով խաթարված է, ոչնդոտվել է Լեռնային Ղարաբաղ սննդամթերքի, դեղորայքի և անհրաժեշտ այլ ապրանքների մատակարարումը, ինչն անուղելի վնաս կարող է պատճառել։ Դատարանը համարում է, որ ժամանակավոր միջոց կիրառելն անհրաժեշտ է։ Դատարանն արձանագրում է, որ Ադրբեջանը պարտավոր է ձեռնարկել իրենով պայմանավորված միջոցները Լաչինի միջանցքով մարդկանց ու բեռների անխափան շարժը երկու ուղղությամբ ապահովելու համար։ Դատարանը համարում է, որ սննդամթերքի, դեղորայքի պակասն անուղելի հետևանք կարող է առաջացնել մարդկանց կյանքի համար։ Ինչ վերաբերում է գազամատակարարման դադարեցումներին, ապա Հայաստանը բավարար ապացույց չի ներկայացրել գազամատակարարման խնդրի հետ կապված, որ խոչընդոտ ստեղծում է Ադրբեջանը։ Արդարադատության միջազգային դատարանը մերժեց Ադրբեջանի պահանջը ՀՀ-ի դեմ ժամանակավոր միջոցներ կիրառելու վերաբերյալ։ Ադրբեջանում 3.6 մագնիտուդ ուշքնությամբ երկրաշարժը տեղի ունեցել։ Հանրապետական սեյսմոլոգիական ծառայության կենտրոնի տվյալներով ցնցումներ են գրանցվել ժամը 6:25-ին։ Իմիշլի շրջանում Սաաթլի կայարանից 20 կիլոմետր հյուսիս-արևմուտք օջախը գտնվել է 52 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժի ուշքնությունը կազմել է 3.6 մագնիտուդ։ Ավելի ուշ հաղորդվեց, որ ևս մեկ երկրաշարժը տեղի ունեցել Ադրբեջանի Լերիկի տարածաշրջանում։ Երկրաշարժերի հետազոտությունների բյուրոյի տվյալներով տեղական ժամանակով ժամը 11:25-ին երկրաշարժը տեղի ունեցել Լերիկի շրջանի Յարթիմլի կայանից 22 կիլոմետր հարավ-արևելք։ Երկրաշարժի ուշքնությունը կազմել է 3.1 բալ, խորությունը 28 կիլոմետր։ Ավերածությունների և տուժածների մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Փետրվարի 20-ին Հայաստանի այն սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Թուրքիա, Հաթայ քաղաքից 13 կիլոմետր հարավ-արևմուտք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 6.4 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուշքնությունը կազմել է 8-9 բալ։ Համացանցում տարածվում են երկրաշարժի սկիզբը ֆիքսած տեսանյութեր։ Շատ Թելեգրամյան ալիքը հրապարակել է Թուրքիայի Ադանա քաղաքում տեղի ունեցած երկրաշարժի պահը։ Տեղի ունեցած նոր երկրաշարժի հետևանքով կա 6,300 վիրավոր։ Երկրաշարժերից հետո բնակիչները զգուշացում են ստացել նոր վտանգի կապակցությամբ, ծովի մակարդակը կարող է բարձրանալ կես մետր։ Իշխանությունները բնակիչներին կոչ են արել հեռու մնալ ծովի առափնյա շրջանից, քանի որ ծովի մակերեսը կարող է բարձրանալ 50 սանտիմետրով։ Նմանատիպ զգուշացում են ստացել նաև Անտալիայի բնակիչները։ Թուրքիայում նոր երկրաշարժի պատճառով ցունամի վտանգի մասին հաղորդում են նաև եվրոպական սեյսմոլոգները։ Մասնավորապես Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը հայտնել է, որ Թուրքիայի Հաթայ նահանգին կարող է հարվածել ցունամի։ Քիչ առաջ ավարտվել է Փաշինյան-Բլինքեն-Ալիև հանդիպումը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել խաղաղության պայմանագրի նախագծի շուրջ աշխատանքների ընթացքին։ Տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանն ու երկու երկրների միջև դելիմիտացիայի իրականացմանը համաձայն Պրահայում ձեռք բերված պայմանավորվածության։ Ադրբեջանի ղեկավարը լրագրողների հետ զրույցում ներկայացրել է քննարկումից մանրամասներ խոսել իրենց պահանջների մասին։ Հանդիպումը կառուցողական էր։ Խաղաղության պայմանագիրը պետք է հիմնվի միջազգային նորմերի և սկզբունքների վրա, իսկ Ղարաբաղի վերաբերյալ որևէ դրույթն այդտեղ անընդունելի է։ 3 օր առաջ ստացել ենք Հայաստանի պատասխանը մեր առաջարկներին։ Հայաստանի դիրքորոշման մեջ առաջին հայացքից առաջընթաց կա, բայց սա բավարար չենք համարում։ Մենք առաջարկել ենք Հայաստանին հայ-ադրբեջանական սահմանին հսկիչ անցակետ տեղադրել։ Եթե խոսում ենք դելիմիտացիայի մասին, ապա այդ հսկիչ անցակետերը պիտի տեղադրվեն նաև Լաչինի ու Հայաստանի միջև, ասել է Իլհամ Ալիևը։ Հիշեցնենք, Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում տեղի էր ունենում ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Վերջին օրերին Ադրբեջանի հարյուրավոր քաղաքացիներ բախվել են աննախադեպ երևույթի, Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանատունը, հղում անելով իրենց երկրի արտաքին գործերի նախարարությանը միգրացիոն ծառայությանը, հրաժարվում է ադրբեջանցիներին մուտքի վիզա տրամադրել։ Այս մասին հայտնում են ադրբեջանական ԶԼՄ-ները։ Ավելին, Ադրբեջանի բազմաթիվ քաղաքացիներ հանկարծակի հայտնվել են ԱՄՆ միգրացիոն ծառայության սև ցուցակում, ծմա արգելք ստանալով Էմիրությունների տարածք մուտք գործելու համար։ Ինչպես գրում են
Ադրբեջանական լրատվամիջոցները նախորդ գիշեր Դուբայի օթանավակայանում բերման են ենթարկվել Ադրբեջանի քաղաքացի գործարար Հայամ Իլհամ Օղլու Սաֆարլին։ Ձերբակալությունից մի քանի րոպե առաջ Սաֆարլին հասցրել է Instagram-ի իր էջում գրառում թողնել. Ինչու են Ադրբեջանի քաղաքացիներին արտաքսում Դուբայից, ինչ է կատարվում։ Նշվում է, որ Սաֆարլին ձերբակալվել է առանց պատճառի, իսկ նրա աշխատանքային վիզան չեղյալ է հայտարարվել։ Ըստ տեղեկությունների, նմանատիպ միջոցներ են ձեռնարկվում ԱՄՆ-ում աշխատող Ադրբեջանի այլ քաղաքացիների նկատմամբ։ ԱՄՆ-ում Ադրբեջանի դեսպանատանը Ազեր Դեյլին հայտնել են, որ այդ երկրի դիվանագիտական առաքելությունը համապատասխան նոտա է հղել Արաբական Միացյալ Էմիրությունների արտաքին գործերի նախարարությանը, Սաֆարլի գործով տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ։ Ադրբեջանում բազմաթիվ տուրիստական ընկերությունների ղեկավարներ մտահոգությամբ են հետևում ներկա իրավիճակին, ընդգծելով, որ երկու երկրների հարաբերություններում առաջին անգամ են բախվում նման վիզային ճգնաժամի։ Սովորաբար դեսպանատունը վիզաները տալիս է մի քանի ժամվա ընթացքում, և հիմա մեր քաղաքացիների բոլոր անունները ներառվել են սև ցուցակում։ Մենք չենք հասկանում, թե ինչ է կատարվում, ասել է ադրբեջանական զբոսաշրջության ոլորտի ղեկավարներից մեկը։ Վեմսաշենում դաժանաբար սպանված ընտանիքի հայրը, Սևակ Մելիքսեցյանը հրապարակային մեծ զրույցում ասել է, որ մարդասպանները իր բնորոշմամբ ձերբակալված երկու վիժվածքներն են։ Փաստերը կան, անալիզի արդյունքները կան, ոնց կարելի անգամ կասկածել, որ այդ մանյակները չեն սպանել, ասել է Սևակը։ Երբ տեղի ունեցավ այդ սարսափելի դեպքը, տարբեր խոսակցություններ, տարբեր վարկածներ առաջ քաշվեցին, անգամ կասկած կար, որ ադրբեջանցիներն են սահմանը հատել, դիվերս է իրականացրել։ Մեր հայ ժողովրդին գիտեք էլի, ինչ ասած խոսում են։ Այս ժողովրդից ամեն ինչ հավատալու է, մանյակ մարդասպաններ, վիժվածքներ, մտածել են ես իմիջ միլիարդատեր եմ, փաստ է, որ նրանք մանյակ են։ Արկադի Բարսեղյանի պաշտպանը պնդում է, որ իր պաշտպանյալն անմեղ է, դուք համոզված եք, որ մարդասպանները հենց ձերբակալված անձիկ են։ Փաստեր կան, անալիզի արդյունքներ կան, դրանցից մեկն էլ մեղքը ընդունել է, որտեղ են ենթադրյալ հանցագործների ընտանիքի անդամները, փախել են, տարել են։ Ես որ բան չանեմ էլ, գյուղի ժողովրդին փոխարեն կանի, ինձ ոչ մեկը չի կարա մեղադրի, մեղադրող են, թող դրանց մեղադրեն, բերեն գյուղի մեջ կանգնեցնեն գյուլեն, ես ինչ կուզեմ կանեմ, ինձ ով կարա բան ասի։ Դատական պրոցեսներին հետևում եք, երկու անգամ նիստ է եղել, կալանավորումը երկարացրել են, դեռ ուրիշ բան չկա, ամբողջ գյուղը սպասում է ամենի վերջին։ Այդ տղամարդիկ ձեր ընկերներն են եղել։ Դո չէ, դրանք ինձ ինչ ընկեր, այդ վիժվածքների հետ ով կան ընկերություն անի, որ ես անեմ, դրանք հոգեկան հիվանդներ են, ձեր տուն երբևիցե նրանք եկել են։ Վրույրը ինչ վիժվածք է, դրա հետ ընդհանրապես կապ չեմ ունեցել, են Արկադի կետել չորեզ ընկեր շփում է եղել, բայց ինձ ընկեր չեն եղել։ Նրանց հետ պատվահանջ ունեցել եք։ Ինչ պատվահանջ, ոչ մի նման բան, դրանքով են, որ նորմալ մարդը կարար դրանց հետ շփվեր, եթե բերեն տան ձեռս դրանց, են ամենավատ բանը, որ կարա ձեր մտքով անցնի կանեմ։ Ինչ եք կարծում, պիտի խելոք տեղս մնամ, իմ առավոտները գերեզմանում են սկսվում, լույսը բացվելուն պես գնում եմ գերեզմաններ։ Իրավապահներին վստահում եք, եթե այս գործը պիտի արդարչանեն, եթե մեղավորը պիտի ազատության մեջ մնա, թող բոլորն էլ իմանան, որ մի օր նրանց տունել են մտնելու, ոչ ոք այս կյանքում նման բանից ապագրված չէ, դա բոլորիս գործն է, ինչքան շատ բացահայտվի ամեն ինչ, այնքան լավ, իմ երեխեքը այնքան լավն էին, այնքան խելացի էին, մինչև հիմա երեխեքի նկարները դպրոցի պատին փակսված է, իմ կյանքի իմաստն էին, հիմա որտեղ, ում հետ եք ապրում։ Քրոջս, որ եղբայրներիս հետ, մինչև տեսնենք, ինչ կգա գլխներիս։ Համացանցում տարածվում է մի տեսանյութ, որն արվել է գաղտնի Ռուսաստանի զինկոմիսարատներից մեկում։ Տեսանյութում պատկերված է, թե ինչպես են զինկոմիսարատում ստիպում, որ Հայաստանի քաղաքացին, որը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, մեկնի պատերազմ։ Ընտանիքով եկել եք, աշխատատեղեր եք զբաղեցնում, իսկ հենց պետությունը ձեր կարիքնունի փախչում եք, ձեզանից ի՞նչ տղամարդ, ասում է զինկոմիսարատի աշխատակիցը։ Տղամարդը ակադարձում է, որ ինքը չի հանդիսանում Ռուսաստանի քաղաքացի, սակայն ստանում է հետևյալ պատասխանը. Ինչ կապ ունի, դուք այստեղ եք ապրում, ձեր կինն ու երեխաներն այստեղ են, ուրեմն գրեթե քաղաքացի եք։ Տղամարդուն նաև սպառնում են, որ հրաժարվելու դեպքում կվարվեն օրենքի ողջ խստությամբ։